Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իհարկե չեմ կարծում, որ իրավիճակը այնպիսին է, որ ընդհանուր եզր գտնելու հնարավորությունը սպառված է։ Հատկապես որ Հայաստան խմբակցությունում կան մեծ թվով մարդիկ, ում 1 տարի կամ 2 տարի չենք ճանաչում, եւ կան իհարկե մարդիկ, ովքեր իրականում գիտակցում են երկրում ստեղծված իրավիճակը եւ հասկանում են, թե մի փուլում ինչպիսի լիցքա հապում պետք է տեղ ունենա այս կոնկրետ ներքաղաքական այս իրավիճակում։ Պետք է աշխատենք, տեսնենք, քաղաքական իրավիճակը այդպիսին է, ճակատները մեծ են աշխատանքի, մի քանի հարթություն է։ Բայց աշխատել ներսում, աշխատել դրսում, դա Նոր հարցում ձեր ջրերը մի առումով չգնացարդ։ Ում հարցի, խնդրում եմ։ աշխատել ներսում, ասիկ աշխատանք, աշխատել ներսում, ներընդդիմադիր շրջանակներում, աշխատել դրսում, սպասելի էր ձեզ համար, թիկունքից այսպես ասած հարված չէ։ Տեսեք, չեմ ուզում ես որակում տամ, թե դա ինչ էր, բայց ամեն դեպքում ես անկեղծ ասած իմ համար սպասելի չէր։ Ես մտածում եմ, որ ստեղծված իրավիճակում ողջամի ճանապարհը պարզապես նշված ձևաթղթի տակ ստորագրելն էր։ Լսեցինք մենք մոտեցումը, թե ինչով է պայմանավորված այս պահին ձևաթղթի տակ ստորագրելը եւ նաեւ ստացանք իրենց հավաստիացումներ միջև հանրային հրապարակումը, թե կա հավաստիացում, որ ինչ-որ փուլում մենք գանք եւ դա կտանք։ Որոշակի կասեմ, երբ որ տարբերությունների մասին եք խոսում, նաեւ մեր գործընկերն է ասում, թե ո՞րն էր հիմնական մոտեցումը։ Երբ որ խոսում ենք մոտեցումների մասին, մենք համարում ենք, որ process-ը արդեն մեկնարկել է, քանի որ մենք ոչ միայն հայտարարել ենք, այլ նաեւ տեխնացուն ներկայացված է Դավիթ Համբարձումյանը, մենք չեն համարում, որ նա process-ը սկսել է, իրենց համար process-ի մեկնարկը այն 36 պատգամավորների ստորագրությունն է, որից հետո պետք է արդեն երկրորդ փուլին անցնել։ Մենք ասում ենք, որ 36 պատգամավորի ներկայության դեպքում մենք միանգամից մուտք չենք անելու, որպեսզի ժամանակային առումով օրենքով նախատեսված պայմաններում չսահմանափակենք մեր շարժի ճկունության հնարավորությունը եւ իրենց ասում ենք, որ մեր համար առաջնային է, որպեսզի դուք հիմա ձեր ստորագրություն դնեք եւ մենք տանենք։ Ինչ ենք մենք առաջին իրենց ասում, բնականաբար Հայաստան խմբակցությունը այն մեր գործընկերներն է, որոնց հետ բացի նրանից, որ երկար տարիներ ճանաչել ենք, աշխատել ենք, նաև 20 թվականից հետո տարբեր շարժումներում միասին ենք պայքարել եւ բնական է, որ առաջին ակնկալիքը իրենցից է, եւ այս պարագայում այս իրավիճակը օրը 3-ից հետո հատկապես առաջացել, դա ճիշտ ասած իմ կողմից այդքան էլ ընկալելի չէ։ Այսինքն 6 գումարած 2-ին են իրենք սպասում, ճիշտ եմ հասկանում, պարոն Աբրահամյան, հետո նոր իրենց падգամավորների ստորագրությունը դնեն, ձեզ այդպես է բացատրվել եւ դուք արդյոք մասնակցել եք բանակցություններին։ Այո, ես մասնակից եմ եղել քննարկումներին։ Միգուցե ես սխալվում եմ, կամ ես հույս ունեմ, որ ես սխալվում եմ, բայց տպավորություն ունեմ, որ իրենց այն հայտարարությունը, որոնք իրենք ունեին, դա ուժի մեջ է, բայց որոշակի դիպլոմատիկ փոփոխություններ է ենթարկվել, որպեսզի տես որպես կտրուկ կամ որպես նախապայման չընկալվի, բայց իրականության մեջ այն խոսակցությունը քննարկումը, որը ընթացել է, դա մեծ առումով արդեն ստացվում է նախապայման։ Մենք ինչ ենք նաև որոշակի ակնկալիքներ ձևավորել այս տեսանկյունից, որովհետև 20 թվականից ինչքան շարժում եղել է, որտեղ մենք ներգրավվածություն ենք ունեցել, մենք երբևէ մեր գործընկերներին նախապայման չենք դրել, եթեներ առաջ չենք քաշել։ Մենք գնացել ենք, ստացել ենք խնդիրը, թե որն է խնդիրը այս կամ այն փողոցում, այս կամ այն հրապարակում, այս կամ այն քաղաքական գործընթացում լինի խորհրդան, դե խորհրդանից դուրս, եւ երբևէ մենք որևէ նախապայմաններով չենք խոսել, եւ մենք էլ ճիշտ ասած կարծել ենք, որ այս քննարկումը գնանք բացատրենք, թե որն է իրավիճակը եւ որևէ այլ բան այդտեղ հակասություն առաջացնող չի մնա։ Բայց կրկնում եմ, որ ես հույս ունեմ, որ մեկը մի փուլում, մի կետում կոնսենսուսը պետք է կայանա, որտեղ ուղղակի տրամաբանական չի լինի։ Պարոն Աբրահամյան, իսկ նախատեսում եք քաղաքական ներողություն հրաժարվել։ Քաղաքական գործընթացները այնպեսին է, քաղաքականություն առհասարակ այնպեսին է, որ ինքը ենթադրում է ճկունություն, հատկապես երբ որ դու առնչվում ես մարդկանց հետ, որոնց հետ ունես որոշակի անցած ճանապարհ, եւ դա ինձ կողմը հույս է տալիս, որ մի հատ ինչ-որ փուլում այդ կոնսենսուսը կայանա եւ հասկանալու հետ կապված խնդիր այլևս չի լինի։ Նախատեսում եք անկախ падգամավորների հետ էլ բանակցել, ըստ էության Հայաստան դաշինքը ներկայացրեց այնպես, որ գնդակը իրենց դաշտում է։
Գիտեք, ես կարծում եմ, եթե մենք ունենք ընդհանուր թիրախ, եւ դա մեկ թիրախ է, այս իրավիճակում ներընդդիմադիր դաշտում գնդակը այս կամ այն կողմ չպետք է ուղղենք կամ ակնկալիք ձևավորենք, ավելին ասեմ, այն աշխատանքը, որ մենք ենք ենթադրում նույն ձեր ասած 4 падգամավորի անկախ падգամավորների մասով, մենք բնականաբար նաեւ ակնկալիք ունենք, որ մեր գործընկերները նաեւ Հայաստանի խմբակցության իրենք են իրենց ներդրումը կանեն, ինչ հետ կապված նաեւ Արոն Արդարության Իշխան Սաղաթելյանը նաև այդ հավաստիացումը տվել է եւ որևէ արիք չկա Իշխան Սաղաթելյանը եւ ասած է չհավատալու կամ մեկ այլ բան։ Հիմա խնդիրը լրիվ այլ հարցի մեջ է։ Պրոցեսը մենք թողել ենք դաշտում, երբ որ մենք 1-1.5 ամիս առաջ հայտարարություն ենք արել եւ կուսակցությունը եւ ֆրակցիան, մենք թողել ենք դաշտը շատ ավելի մեծ ներկայացում ունեցող մեր ընդդիմադիր գործընկերներին, մենք դրա համար այդ առաջադրումը չենք արել։ Թողել ենք նաև հաշվառելով, որ ներքաղաքական դաշտում կար որոշակի քաղաքական կոնսուլտացիաներ եւ մենք ասել ենք, որ առաջնորդությունը այն չէ, որ մենք մտնենք եւ լինի մեր տեխնացում։ Մեր խնդիրը իշխանապողության հասնելն էր, բայց քանի որ այդ ժամանակահատվածում չեղավ այդ փոփոխությունը, ապա մենք ստեղծված իրավիճակում նույնիսկ այլ տարբերակ էլ չունեինք, քան առաջադրումը անելու եւ այդ առաջադրումը արված է։ Հիմա թե ինչպես իրադարձությունը կզարգանան, յուրաքանչյուր օր իր փոփոխությունը կբերի կա։